Եթերում լուրերի ժամն է, բարի երեկո։ Եվ այսպես Գեղարքունիքի մարզում կորած 3-ամյա փոքրիկի որոնումները շարունակվում են։ Ոստիկանությունից տեղեկացնում են, որ աշխատանքներում ներգրաված են քրեական ոստիկանության գլխավոր վարչության, Գեղարքունիքի մարզային վարչության եւ մարզի համայնքային ոստիկանության 5 բաժինների եւ փրկարար ծառայությունից 150 ծառայող, ինչպես նաեւ կինոլոգներ։ Օգտագործվում են անօդաչուներ եւ տեխնիկական այլ միջոցներ։ Ծափաթաղ գյուղի բնակիչ Տիգրան Հովհաննեսովի որոնումներին մասնակցում են նաեւ մերձակա բնակավայրերի բնակիչներ։ Մարզպետը լրագրողների հետ զրույցում որևէ վարկած չի մատնանշել, տեղեկացրել է, որ ընտանիքը սոցիալապես անապահով է, իսկ փոքրիկը եղել է մեծ եղբոր հետ, երբ դեպքը տեղի ունեցել։ Դեպքի առթիվ նախաձեռնվել է քրեական վարույթ։ Դեպքը 3 տեղի ունեցել 3:18:00-ի մոտակայքում ազանգ է եղել, ու այդ ժամանակվանից փրկարար ծառայությունը մարզի մյուս համայնքներից կամավորականներ, նաև կազմակերպված ընկերներ մասնակցել են որոնողական աշխատանքներին, բայց դե ոչ մի արդյունք չենք ունեցել, հիմա ևս շարունակում են աշխատանքները որոնողական։ Շտաբ ձևավորվել է, բայց ոչ մարզպետը անում, շտաբը այստեղ է գտնվում, այո, շտաբը այստեղ է գտնվում ու շտաբը հիմա քարտեզներով տեղաբաշխում արած որոնողական աշխատանքներ է կազմակերպում, որ չեմ կարող որևէ վարկած մատնանշել, հաշվի առնելով, որ տարբեր տեսակի, տարբեր խոսակցություններ կան, բայց խոսակցությունները այնպիսին են, որ երեխաներին տեսել են այստեղ, երեխաներին տեսել են քիչ ներքևում, հետո մի եղբորը տեսել են հետ տուն վերադառնալուց, բայց հակասական են այդ խոսակցությունները, չեմ ուզում, որ դրա մեջ մենք դրա վրա կենտրոնանանք, այլ ավելի լավ է որոնողական աշխատանքները ամբողջությամբ իրականացնենք, փորձենք հասկանալ։ Այլ թեմաներ քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղարը դատապարտում է անձնական կյանքի վերաբերյալ տեղեկությունների հրապարակումը, խոսքը ենթադրյալ Արշակ Սրբազանի մասնակցությամբ տեսանյութի մասին է։ Հարցին իսկ արդյոք հնարավոր է երկխոսություն կաթողիկոսի եւ վարչապետի միջև, Արթուր Հովհաննիսյանը հայտնել է, որ դա կարող է լինել միայն Կտրիչ Ներսիսյանի հեռացման հարցը քննարկելու շուրջ։ Միանշանակ դատապարտելի է եւ մարդու անձնական կյանք ներխուժելը նման ձևով եղկելի է եւ դատապարտելի է։ Ինչ վերաբերվում է ձեր հարցին իշխանություն եկեղեցի ձևակերպման մասով, չկա իշխանություն եկեղեցի կամ պետություն եկեղեցի հակամարտություն եւ հակասություն, խնդիր կա, ուրեմն հայ առաքելական Սուրբ եկեղեցու, ուրեմն բարձրաստիճան եկեղեցականների, Կտրիչ Ներսիսյանի, ուրեմն հետ, որոնք ուրեմն խախտել են իրենց Աստծուն տված ուխտը։ Եվ սրա մասին է խոսքը եղել ի սկզբանե, եւ սրա շուրջա ուրեմն խնդիր է, որ գոյություն ունի, եւ ձևակերպումը մեզ համար ընդունելի չի, պետություն եկեղեցի, եկեղեցու հետ մենք խնդիր չունենք, մենք ունենք խնդիր, արդեն նշեցի, Կտրիչ Ներսիսյանի եւ նրա շրջապատի հետ, որոնք ըստ էության իրենց վարքագծով նսեմացնում են ուրեմն ամեն հնարավոր արժեք։ Եվ մեր ասելիքը սրա մասին է, եւ վարչապետը ես կարծում եմ շատ մանրամասն խոսել է, բազմիցս արդեն խոսել է գործողությունների հաջորդականության մասին, ձևի մասին, ինչպես մենք պետքա ուրեմն հոգևոր իշխանությունը վերադարձնենք ժողովրդին, եւ ամեն բան լինելու է ուրեմն եղբայրական մթնոլորտում, եւ վարչապետը ըստ էության արդեն ասել է, որ առաջնորդելու է այս շարժումը, ուրեմն նաեւ խորհրդակցություններ է կազմակերպում վարչապետն այս ընթացքում եւ այս դրամաբանության մեջ է լինելու եւ ես խնդրում եմ, որ մենք չվերնագրենք գործընթացը որպես իշխանություն եկեղեցի հակասություն կամ պետություն եկեղեցի հակասություն, որովհետեւ այդպիսի հակասություն ուղղակիորեն չկա։ Ընդդիմադիր Գառնիկ Դանիելյանն էլ պնդում է, որ եկեղեցու դեմ արշավը նոր չէ սկսվել, տևական ժամանակ է իշխանությունը նսեմացնում է եկեղեցու դերը։ Պատգամավորը հիշեցրել է Նիկոլ Փաշինյանի հայտնի հայտարարությունը եկեղեցու չուլանացման վերաբերյալ։ Ըստ նրա վարչապետը փորձում է գտնել իր սրտի կաթողիկոսին ու նշանակել Գարեգին II-ի փոխարեն։ Եկեղեցու դեմ արշավը նոր չի սկսվել։ Ես ուզում եմ հիշեցնել, որ 18 թվականից հետո նոր Հայաստան, նոր հայրապետ,
այդ ուրեմն չգիտեմ այդ արշավը որ կար հետապնդվում էր կաթողիկոսը այնուհետև մեր եկեղեցու պատմություն առարկան դպրոցական դասագրքերից հեռացվեց դրանից հետո առանձին հոգևորականներ թիրախավորվում էին եւ ամենակեղտոտ բառապաշարով հանդես էին գալիս մերձ իշխանական թևի տարբեր ներկայացուցիչներ, բլոգերներ կոչեցյալ, ես չգիտեմ, տարբեր նաև ինչու՞ չէ նաև իշխանական թևի բարձրաստիճան պաշտոնյաներ եւ այս ամեն ինչը հստակ նաև ուղղորդվում է իշխանությունների կողմից։ Ինքը նոր չի սկսվել այս ամեն ինչը։ Եվ ես ամիսներ առաջ հարց ու պատասխանի ժամանակ Նիկոլ Փաշինյանին ասացի, որ այդ բոլոր օղակները ուզուրպացնելուց հետո, գիտեք, կենտրոնական ընտրական հանձնաժողով, ֆեդերացիաներ, տարբեր կառույցներ իրենց սրտի մարդկանց նշանակելով այդտեղ այդ պաշտոնը գիտեք կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահը ոնց ընտրվեց եւ այլն, չեմ ուզում դրա մասին շատ խորանալ, ասի հաջորդը լինելու է եկեղեցին։ Նիկոլ Փաշինյանը ցանկություն ուներ շատ մեծ իր սրտի կաթողիկոսի նշանակելու այդ կարևոր չէ դա կլներ քահանա դա կլներ ընդհանրապես նպատակը մեկն էր այդ կառույցը որ բարբերաբար քննադատում էր իշխանություններին բարբերաբար էլ չենք մի քանի անգամ եղել է այդպիսի գնահատականներ եւ Նիկոլ Փաշինյանը հաշտ չէր այդ իրողության հետ Եվ այս արշավը, որ եկեղեցու վրա հետո ասում են եկեղեցին չուրանացել են եւ այլ, այսինքն հստակ ասածս այն է, որ հստակ ուղղորդում ա եղել իշխանությունների կողմից Ում է պատկանում Հովանավանքը կադաստրի կոմիտեի ղեկավարը չի հիշում։ Սուրեն Թովմասյանն ասել է, որ հնարավոր է օգտագործման իրավունքով է փոխանցված եկեղեցուն։ Եկեղեցու տիրապետության տակ մոտ 600 կամ 700 միավոր անշարժ գույք կա։ Հարցին ազատված է արդյոք եկեղեցին գույքահարկից կադաստրի կոմիտեի ղեկավարը պատասխանել է, թե ըստ օրենսդրության առկա են եկեղեցապատկան այնպիսի օբյեկտներ, որոնք ազատված են գույքահարկից եւ հողի հարկից, բայց կան նաեւ այնպիսի գույքեր, որոնք որ վճարում են այդ հարկերը։ Նա Ստացավ պատասխանել Հովանավանքի սեփականության մասին հարցին, եթե դիմեն գրավոր։ Խորհրդային միության փլուզումից հետո հողի սեփականատեր հանդիսացել է բացառապես Հայաստանի Հանրապետությունը։ Եվ Խորհրդային միության փլուզումից հետո ընդունված օրենքներով, կարգերով, հողային օրենսգրքով տրվել է համապատասխան իրավունքներ, այդ թվում եւ բոլորիս, այդ թվում եւ մեր բոլորիս ընտանիքներին, ովքեր որ Խորհրդային միության փլուզումից հետո ստացել են գյուղատնտեսական հողեր, ստացել են համապատասխան տնամերձ հողամասեր։ Եվ համապատասխանաբար, այո, բոլոր հողերը Խորհրդային միության փլուզումից հետո եղել են Հայաստանի Հանրապետության սեփականություն եւ Հայաստանի Հանրապետության կառավարություն եւ օրենսդիր մարմինն է որոշել, թե հողերի բաշխումը ոնց է տեղի ունենալու։ Այդ թվում եւ հիմա դուք նշեցիք Հովանավանքը, ես կարող եմ ասել, որ Հովանավանքի համար եւ շենքի եւ հողամասի վերաբերյալ եղել է կառավարության որոշումներ եւ բացառապես այդ որոշումներն են հիմք հանդիսացել, որ այդ գույքը անշարժ գույքը փոխանցվել է Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցուն։ Հարցը հստակեցնեմ, ում է սեփականություն ում է պատկանում եկեղեցուն թե պետություն։ Ես հիմա չեմ հիշի, հենց դետալային ասեմ ինչի համար, որովհետև կարող է օգտագործման իրավունքով է փոխանցված։ Չէ, սեփականություն է։ Տեսեք, էլի եմ ասում, կարող է շինությունն է սեփականություն գրված, բայց հողը դա այլ կարգավորումների է տրվում եւ դրա համար եմ ասում ես եթե ձեզ հետաքրքիր է մենք կարող ենք ուսումնասիրել եւ դետալային պատասխանել կարծում եմ բավականին եթե չեմ սխալում 600 կամ 700 միավոր անշարժ գույք կա եթե չեմ սխալում կոնկրետ որովհետեւ դուք հիմա կոնկրետ եթե թվերին հարց տաք ես պետք է խնդրեմ ձեզ առանձին հարցադրում անեք որին պատասխանենք Ազատված է եկեղեցին գույքահարկի եւ նմանատիպ Ուրեմն ըստ օրենսդրության արկա են եկեղեցապատկան այնպիսի օբյեկտներ, որոնք ազատված են գույքահարկից եւ հողի հարկից, բայց կան նաեւ այնպիսի գույքեր, որոնք որ վճարում են այդ բիզնես կներեք չեմ կարող հենց հիմա չեմ կարող ասել, որովհետև դետալային ձեր հարցը վերաբերում է կոնկրետ օբյեկտի, ես մեծ հաճույքով յուրաքանչյուր նման հարցի գրավոր կպատասխանեմ։ Պատիվ ունեմ խմբակցության պատգամավորն էլ ասել է, որ այսօր ի պաշտպանություն Դավիթ Համբարձումյանի գնալու են օդակայան, նրա դեմ հարուցված քրեական գործը քաղաքական է որակում Հայկ Մամիջանյանը։ Միաժամանակ Համբարձումյանը շարունակում է մնալ վարչապետի թեկնածու, ասել է պատգամավորը։ Դավիթ Համբարձումյանը այսօր, ինչպես եւ հայտարարել էր օրեր առաջ, վերադառնում է Հայաստան։
իրեն դատապարտել են, դատարանը որպես պատժի միջոց ընտրել է 6 տարի 3 ամիս։ Այդպիսի բան պատմության մեջ ճիշտ ասած ես չեմ հիշում, որովհետև մեր քաղաքացիների համար տեղեկացնեմ, որ եթե վճիռը լիներ 6 տարուց պակաս, ապա այդ պատմությունը կանցներ համաներման տակ եւ պարոն Համբարձումյանին չէին կալանավորի, բայց զարմանալիորեն դատավորը հենց 6 տարի 3 ամիս պատժի չափը ընտրեց որպես վճիռ, տեսնես ինչով է դա պայմանավորված, բոլորով միասին հետագայում կքննարկենք։ Միայն որում եւս մեկ անգամ ձեր ուշադրությունը հրավիրեմ այն փաստին, որ համաներումից օգտվելը որևէ կապ չունի մեղքը ընդունելու հետ, այդ գործով որևէ մեկը բացի Դավիթ Համբարձումյանից չի անցնում, հետաքրքիր է, չէ՞։ Գործողություն անողներ չկան, բայց գործողության կազմակերպիչ կա։ Դա էլ է շատ հետաքրքիր զուգադիպություն։ Ինչու է Մասիսի քաղաքապետը հենց հիմա ընտրությունների նախաշեմին կալանավորվել, հարցին տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարն է պատասխանել։ Դավիթ Խուդայթյանը հերքում է, թե կատարված է քաղաքական հետապնդում է։ Վարդան Ղուկասյանի դեպքով ընտրություններից մի քանի ամիս հետո ընդամենը եղավ ուրեմն այս հայտնի փորձանքը, այդ բառը իր համար է հայտնի փորձանքը։ Այդ դեպքում մեկնաբանում եք, որ ընտրությունները պարտվելուց հետո քաղաքացիական պայմանագիրը գնաց այս ճանապարհով, հիմա երբ որ դա պատահում է 4 տարի կամ Մասի քաղաքապետի դեպքում մի քանի ժամկետ պաշտոնավարելուց հետո դա էլ ասում եք ընտրություններին ընդառաջ, չէ, կար ընդամենը հարուցված քրեական գործ, որի մանրամասներին ես շատ այդպես էլ որպես հետաքրքրված չեմ եւ չեմ տիրապետում, որով կայացվել է շատ լավ, այդ հարցը կարող եք ուղղել շատ այլ մարդկանց, բայց ոչ ինձ, որով կայացվել է օրենքով սահմանված դատավճիռ եւ երբ որ այդ վճիռը մտնում է օրինական ուժի մեջ, դուք հիմա այդ հարցն եք տալի, ոչ սա քաղաքական հետապնդում չի, առնվազն բազմաթիվ են փաստերը դրա մասին եւ իմիջիալոց երեք էլ կուզեմ նաեւ առիթ օգտագործելով այդ հարցին անդրադառնամ, երբ որ նշվում էր, որ մենք վարչական ռեսուրս ենք կիրառում վաղարշապատում, ուրեմն առաջ բերելով հրատապ եւ այլ պետական բյուջեի ֆինանսավորման վաղարշապատում վերջին ամիսներին իրականացված ծրագրերը, պետք է ասեմ, որ մեր նախարարության ամենախոշոր ենթակառուցվածքային ծրագրերը այդ թվում նաև այն ծրագրերը, որոնցում ուղիղ հաստատումը կա եւ ուղիղ ներգրավվածությունը կա, այդ ծրագրերի զգալի մասը իրականացվում են այնպիսի համայնքներում, որտեղ համայնքի ղեկավարները ընդդիմադիր են եւ եթե թվարկեմ կարող է պարզվել, որ առաջի տասնյակում առնվազն կեսը այդ տրամաբանության մեջ են եւ ակնհայտ է, որ մենք ընտրություններին մտահոգվելու առիթ չունենք, որովհետեւ նաև քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը 2021 թվականին է այդ բոլոր համայնքներում ուրեմն մեծամասնության քվեն ստացել եւ մենք գնում ենք 2026 թվականին նույն արդյունքը եւ դեռևս մեզ համար ավելի լավ քաղաքական արդյունք ապահովելու ճանապարհով։ Ինչպես Գնահատականը պիտի տան քաղաքացիները իր աշխատանքի, մենք որպես այդպեսին ավելի շատ մարզպետարանի միջոցով ենք աշխատում համայնքների հետ, պետք է ասեմ, որ Արարատի մարզպետարանը մեզ համար աշխատող հարց լուծող կառույց է եւ եթե Արարատի ավելի շատ այդ հարցին պետք է պատասխանեն։ Չեք տեսել դուք ամեն դեպքում։ Խնդիրներ Հայաստանի բոլոր համայնքներում խնդիրներ կան, բայց ես որպես այդպեսին գործառույթ չունեմ համայնքապետի աշխատանքը գնահատելու, որովհետև աշխատանքի բերումով շատ քիչ շփումներ ենք ունենում։ Իսկ ազգային ժողովում աշխատանքն է սկսել Արևելյան գործընկերության խորհրդարանական վեհաժողովի 12-րդ լիագումար նստաշրջանի քաղաքական հարցերի, մարդու իրավունքների եւ ժողովրդավարության հարցերի հանձնաժողովի նիստը։ Այն տևելու է մինչև հոկտեմբերի 30-ը։ Երեք հայտնի դարձավ, որ Վրաստանն ու Ադրբեջանը հրաժարվել են մասնակցել նստաշրջանին։ Եվրանեստում Ադրբեջանի պատվիրակության ղեկավար Թահիր Միրկիշիլին հայտարարել է, որ Եվրախորհրդարանի փաստաթղթերն ու հայտարարությունները, որոնք կազմում են Եվրանեստ խորհրդարանական վեհաժողովի գործունեության կեսը հակասում են Ադրբեջանի ինքնիշխանության ու տարածքային ամբողջականությանը։ Նա նաև հավելել է, որոշումը կապված չէ նստաշրջանը Հայաստանում անցկացնելու հետ։
Պաշտպանության նախարարության մամուլի քարտուղարը հաղորդագրություն է տարածել մամուլում տարածված մի հրապարակման մասին, ըստ որի կապանում հրազենային վնասվածքով զինվորի են գտել։ Չնայած Պաշտպանության նախարարության լրատվամիջոցին օպերատիվ տրված մեկնաբանությանը մամուլում անբարեխիղճ, այն է զինվորի են գտել հրազենային վնասվածքով, ինչ է կատարվել կապանում վերնագրով նյութ է տարածվել։ Ինչպես արդեն հայտնել ենք, նշված լրատվամիջոցին տեղեկացնում ենք նաև հանրությանը եւ ԶԼՄ մեր մյուս գործընկերներին, որ նախնական տվյալներով զինծառայողը թեթև մարմնական վնասվածք է ստացել զենքի օգտագործման կանոնների խախտման հետևանքով։ Նրա առողջությանն ու կյանքին վտանգ չի սպառնում։ Զինծառայողի բուժումը կազմակերպվել է Կայազորային հոսպիտալում եւ Երևանի կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալ տեղափոխելու անհրաժեշտություն չի եղել, ասված է հաղորդագրության մեջ։ Հանցավոր խմբի անդամները տաքսի ծառայություն մատուցող եւ բեռնափոխադրմամբ զբաղվող վարորդներից գրավիչ գներով պատվերներ են կատարել եւ խնդրել գումար փոխանցել։ Բացի այդ, հանցավոր խմբի անդամները զանգահարել են տարբեր քաղաքացիներին, ներկայացրել իբր մսի մատակարարներ են, ապա կեղծ տեղեկություն հայտնելով հափշտակել են նաեւ նրանց պատկանող մորթված կենդանիներ։ Քննչական կոմիտեն հայտնում է, որ այս ընթացքում հափշտակված գումարը հասնում է 10 միլիոն դրամի։ Նախաքննության ընթացքում հարուցվել է հանրային քրեական հետապնդում, խափանման միջոց կիրառվել է կալանքը։ Այժմ առաջարկում եմ ծանոթանալ աշխարհում կատարվող իրադարձություններին։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտնել է, որ Ճապոնիան ամերիկյան ռազմական տեխնիկա ստանալու խոշոր պատվեր է տվել։ Գիտեմ, որ դուք զգալիորեն մեծացնում եք ձեր ռազմական ներուժը, եւ մենք ձեզնից ստացել ենք նոր ռազմական տեխնիկայի շատ մեծ քանակությամբ պատվերներ։ Թրամփն ասել է Ճապոնիայի վարչապետի հետ հանդիպման ժամանակ։ Նախագահը նաեւ նշել է, որ միշտ մեծ հարգանք է տածել Ճապոնիայի նկատմամբ։ Կարող եմ ասել, որ մեր հարաբերությունները կլինեն ավելի ամուր, քան երբևէ։ Ես կանեմ իմ ուժերի սահմաններում ամեն բան, որպեսզի օգնեմ Ճապոնիային, եւ մենք կլինենք նրանց կողքին։ Մենք դաշնակից ենք ամենաբարձր մակարդակով, հավելել է ԱՄՆ նախագահը։ Ավելի վաղ NBC News հեռուստաալիքը հղումանելով իրազեկ աղբյուրների հաղորդել էր, որ Ճապոնիայի կառավարությունը հոկտեմբերի 28-ին կհայտարարի պետական կարիքների համար Ford F-150 պիկապներ գնելու մասին եւ կնշի կոնկրետ նախագծեր, որոնք կֆինանսավորվեն $550 միլիարդ արժողությամբ ճապոնական ներդրումային հիմնադրամի կողմից, որը ստեղծել է Ճապոնիայի եւ ԱՄՆ-ի միջև կնքված առևտրային համաձայնագրի շրջանակներում։ Մեծ Բրիտանիայի վարչապետ Քիր Սթարմերը հայտարարել է, որ Կիևի եւ նրա կողմնակիցների համար իրավիճակը բարելավվել է ԱՄՆ-ի կողմից ռուսական նավթային ընկերությունների նկատմամբ պատժամիջոցների եւ Եվրամիության 19-րդ պատժամիջոցների փաթեթի սահմանմամբ։ Մեծ Բրիտանիայի վարչապետի կարծիքով այս ամենը մեծ ազդեցություն է ունեցել Ռուսաստանի տնտեսության վրա։ Մենք պետք է շարունակենք աշխատել պատժամիջոցների վրա։ Սա իմ գնահատականն է եւ սա նաեւ Եվրամիության գնահատականն է, նշել է Սթարմերը։ Օրերս ԱՄՆ-ն հայտարարել է ռուսական երկու նավթ արդյունահանող ընկերությունների Ռոսնեֆթի եւ Լուկոյլի նկատմամբ պատժամիջոցներ սահմանելու որոշման մասին։ Պատժամիջոցների տակ են հայտնվել նաեւ Լուկոյլի 6 դուստր ընկերություններ եւ Ռոսնեֆթի շուրջ 30 դուստր ընկերություններ։ Եվրամիությունն իր հերթին ընդունել է Ռուսաստանի դեմ պատժամիջոցների 19-րդ փաթեթը եւ հայտարարել, որ արդեն աշխատանք է տարվում պատժամիջոցների 20-րդ փաթեթի ուղղությամբ։ Թուրքիան Մեծ Բրիտանիայի հետ պայմանագիր է կնքել 9 միլիարդ եվրո արժողությամբ 20 նոր բրիտանական Eurofighter կործանիչի գնումների համար։ Պայմանագիրը ստորագրվել է վարչապետ Քիր Սթարմերի Թուրքիա կատարած առաջին այցի ժամանակ։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը պայմանագիրն անվանել է երկու մտերիմ դաշնակիցների միջև ռազմավարական հարաբերությունների նոր խորհրդանիշ։ Սթարմերն էլ հավելել է, որ փաստաթուղթը նախատեսում է ապագայում ավելի շատ ինքնաթիռների վաճառքի հնարավորություն։ Անկարան Eurofighters-ների եւ մյուս ժամանակակից կործանիչների գնումը դիտարկում է որպես միջանկյալ լուծում, մինչև տեղական արտադրության 5-րդ սերնդի կործանիչի շահագործման հանձնելը։ Սպասվում է, որ դա տեղի կունենա 2028 թվականից ոչ շուտ։ Չինաստանի արտգործնախարար Վան Ին եւ ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոն հեռախոսազրույցով քննարկել են Սի Ցինփինի եւ Դոնալդ Թրամփի միջև Հարավային Կորեայում նախատեսված հանդիպման կոնկրետ մանրամասները։ Ասվում է Չինաստանի արտաքին գործերի նախարարության հայտարարությունում։ Բանակցությունների ընթացքում Վան Ինը ընդգծել է Չինաստան-ԱՄՆ հարաբերությունների կարևորությունը, որոնք գլոբալ բնույթ ունեն եւ ազդում են աշխարհի զարգացման ուղղության վրա։ Վան Ին նաեւ մեջբերել է Ռուբիոյի
խոսքերը, որն ասել է, որ Վաշինգտոնի եւ Պեկինի միջև հարաբերություններն աշխարհում ամենակարևոր երկկողմ հարաբերություններն են, եւ նա հույս ունի, որ ԱՄՆ-ի եւ Չինաստանի առաջնորդների միջև կառուցողական փոխգործակցությունը դրական ազդանշան կհղի աշխարհին։ Աֆղանստանի եւ Պակիստանի միջև Ստամբուլում երկարաժամկետ զինադադարի շուրջ բանակցություններն ավարտվել են առանց որևէ արդյունքի։ Աֆղանստանի արտաքին գործերի նախարարության եւ Պակիստանի բանակի ու պաշտպանության նախարարի մամուլի խոսնակները մեկնաբանություն չեն արել։ Հիշեցնենք, որ երկրները հոկտեմբերի 19-ին Դոհայում ստորագրել են հրադադարի մասին համաձայնագիր եւ 3 օր առաջ սկսել են բանակցություններ երկարաժամկետ համաձայնության հասնելու փորձով։ Այս տարվա ամենահզոր փոթորիկը Մելիսան մոտենում է Ճամայկային, Կարիբյան ծովով շարժվելով հյուսիս-արևելք։ Մելիսա փոթորիկը, որը ինչպես սպասվում է այսօր կհասնի ափ, արդեն պատճառ է հանդիսացել Ճամայկայում 3 եւ Հայթիում ու Դոմինիկյան Հանրապետությունում 4 մահվան։ Մինչև 282 կմ/ժ քամու արագությամբ Մելիսան 5-րդ կատեգորիայի առավելագույն ուժգնության փոթորիկ է։ Մասնագետները զգուշացնում են, որ փոթորիկի դանդաղ ընթացքը կարող է նշանակել երկարատև տեղատարապ անձրևներ որոշ տարածքներում, ինչը կմեծացնի ջրհեղեղների եւ սողանքների վտանգը։ Վերջին փոթորիկը, որն ուղղակիորեն հարվածել է Ճամայկային, եղել է 37 տարի առաջ։ Թուրքիայի արևմուտքում գտնվող Բալաքեսիրի նահանգում տեղի ունեցած 6.1 մագնիտուդով երկրաշարժի հետևանքով փլուզվել է 4 շենք։ Ըստ Թուրքիայի առողջապահության նախարարի, երկրաշարժից տուժել է 19 մարդ։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանը հայտարարել է, որ տեղի ունեցած ուժեղ երկրաշարժից հետո կառավարական մարմինները վերահսկողության տակ են վերցրել իրավիճակը։ Նահանգի Սինդիրգի շրջանում ուսումնական գործընթացը դադարեցվել է 1 օրով։ Արմինե Գևորգյան, Update լրատվական։ Շարունակենք Զավիկի Ղարսի հերթական մասնաճյուղի գործառույթը կասեցվել է։ Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի տեսուչները ստուգում են անցկացրել անհատ ձեռնարկատեր Զավեն Առաքելյանին պատկանող սննդի օբյեկտում Բագրատունյաց փողոցում, որի ընթացքում կատարել են ապրանքատեսակների նմուշառում եւ հանձնել լաբորատոր հետազոտության։ Ըստ փորձաքննության արդյունքների մայոնեզ արտադրատեսակի աղիքային ցուպիկի խմբի մանրեներ եւ ախտածին սալմոնելաներ ցուցանիշներով այն չի համապատասխանել սահմանված պահանջներին։ Խոյ համայնքի Հայաթաղ բնակավայրի մանկապարտեզը վերակառուցվել է եւ հագեցվել նոր գույքով։ Այդ մասին Facebook էջում գրել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը 500-ից 1 հեշթեգով։ Հայտնաբերվել է 416 ոչ սթափ վարորդ պարեկների նախորդ շաբաթվա ծառայության արդյունքները։ Հոկտեմբերի 20-ից 27-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 5653 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 164 ավտոմեքենա, մասնավորապես հայտնաբերվել է ոչ սթափ 180 վարորդ, առանց վարորդական իրավունքի վկայականի 238 անձ, հայտնաբերվել է հաշվառման համարանիշի հետ կապված 36, շամրակապված վարելու 1144, առանց մանկական նստատեղի քարսիտի 12, վարելու ընթացքում ծխելու 582, վարելի սեռախոսից օգտվելու 457, հետիոտնի որ սահմանված վայրով անցնելու 157 եւ 1984 այլ իրավախախտում, 184 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 206-ը տեխնիկական զննություն ճանցած, 91-ը լուսարձակների անսարքությամբ, 96-ը թաղանթապատված դիմապակիով եւ կողայնապակիներով։ Բացի այդ, տարբեր կասկածանքներով ձերբակալվելու համայնքային ոստիկանության բաժիններ է տարվել 79 անձ։ Նույն ժամանակահատվածում մարզերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 13799 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 285 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստապ 236 վարորդ, առանց վարորդական իրավունքի վկայականի 450, կեղծ հաշվառման վկայականով երթևեկող 6 անձ։ Հայտնաբերվել է նաև հաշվառման համարանիշի հետ կապված 53, կեղծ հաշվառման համարանիշով երթևեկող 1, ճամրակապված վարելու 3281, առանց մանկական նստատեղի քարսիտի 171, վարելու ընթացքում ծխելու 441, վարելի սեռախոսից օգտվելու 597, հետիոտնի որ սահմանված վայրով անցնելու 86, արագության գերազանցման 2368 եւ 3612 այլ իրավախախտում, 449 ավտոմեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 862-ը տեխնիկական զննություն չանցած, 889-ը լուսարձակների անսարքությամբ, այդ թվում 25 բեռնատար, 181-ը թաղանթապատված դիմապակիով եւ կողայնապակիներով։ Բացի այդ, տարբեր կասկածանքներով ձերբակալվելու համայնքային ոստիկանության տարածքային բաժիններ է տարվել 48 անձ։
Եվ եղանակ հանրապետությունում առաջին ձյունը կտեղա օդերևութաբանության և մոնիտորինգի կենտրոնն է հայտնում։ Սա վերաբերում է լեռնային շրջաններին, իսկ մայրաքաղաքում վաղը տեղումներ չեն սպասվում, օդի ջերմաստիճանը հոկտեմբերի 29-ից կնվազի 6-ից 9 նիշով, ապա նոյեմբերի 1-ից 2 աստիճանաբար կբարձրանա 3-ից 5 նիշ։ Այսքանը դուք դիտում էիք Update լրատվականը, հիշեցնեմ վայրկյաններ անց վերլուծությունն է, բաց չթողնեք, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, հաջողություն։